Շատ բարևներ, ողջույններ, մի քիչ տենց տեղ փոխենք երևի, որովհետև ստեղ մի քիչ աղմուկը շատ է։ Բարև ձեզ, ուշ ժամի սենց լայվ եմ մտնում, որովհետև ուզում եմ խոսել մի քանի իրադարձությունների մասին, որ եղավ լայվից հետո, բնականաբար ես այսօրվա լայվս իմ սիրած գեոքաղաքական թեմայով էի արել, որտև ինձ մեկ-մեկ թվում է, որ վсё-таки մենք պետք է այդ բարձր մակարդակի վրա մնանք եւ այլն, բայց հետո որոշակի իրադարձություններ փաստորեն տեղի ունեցան Երևանում, որ ես չի կարող դրա մասին չխոսել, հյուրության էի գնացել, բայց միտքս ամբողջովին դրանով էր զբաղված, հիմա էլ սենց իրիկունուր դուրս եմ եկել ու միտքս չի կարողանում դրանից կտրվի, որովհետեւ բոլորի ստատուսներն եմ կարդում, ես ուղղակի ոչ միայն շոկի մեջ եմ, այսինքն բոլորդ կարդացել եք Տիգրան Աթանեսյանին պաշտպանող ստատուսները։ Ես ուզում եմ այդ երևույթին անդրադառնամ ամբողջական, փաստորեն երբեմն ընդդիմադիր երբևէ, նախկինում ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին, պրիվետ Արման ջան, Նիկոլ Փաշինյանին պաշտպանած փաստաբանի տան վրա ինչ որ թավշյա դեբիլիկներ են եկել հարձակվել, եւ որ տանը եղել են միայն իր կինը եւ երեխաները, ընդ որում փոքր անչափահաս երեխաներ, եւ նույնիսկ փորձել են 7-ամյա տղային ինչ որ ձևով հարված հասցնեն, եւ հայհոյանքի բնականաբար լեզվով են խոսել, բնականաբար սպառնալիքների լեզվով, մինչեւ որ ոստիկանությունն է հասել եւ այլն, այս հենց այդ Սամասուդի ինստիտուտի շարունակությունն է, որ ես ուզում եմ մի քանի այլ փաստարկների հետ համադրությամբ ներկայացնել, ինչ այդ տխմարը դուրս եկավ էֆիր ու խոսեց Սամասուդի մասին, նախ գնացին այսենց վարկաբեկման, հայհոյանքների եւ այլն շատ փիս ալիքներ, բոլոր ընդդիմախոսների հանդեպ, նոր հետապնդումներ, եթե չեմ սխալվում, երկու Նարեկների էլ դեմ, թե Նարեկ Մալյանի, թե Նարեկ Սամսոնյանի, շատ ընդգծված ձևով Նարեկ Մալյանի դեմ, եւ հետապնդում Արթուր Դանիելյանի դեմ, Տիգրան Աթանեսյանը այսինքն նշած բոլոր անձանց ընդդիմախոսների փաստաբանն է։ Երբեք չի եղել նախկին իշխանության օրոք, որպեսի այսենց գնան տների վրա հարձակվեն եւ այլն, այս հիմարություններով զբաղվեն, եւ մենք այս ամբողջ շաբաթը խոսում ենք հայհոյանքի ինստիտուտի անընդունելիության եւ այլ այս երևույթների մասին, խոսում ենք հեծանիվով վրաերթի ենթարկված պատգամավորի տխմարության աստիճանի մասին, հասկանում ենք, որ գործերը պատրաստվում, բայց սա արդեն ռեպրեսիա չի, սա ինչպես միշտ գեղցի խոս խանձողի մտածելակերպ է, եւ այս գեղցի խոս խանձողը իր գեղցի խոս խանձողի մտքով մտածում է, որ կարա բոլորին տերորի ենթարկի։ Ինքը անցնում է այնպիսի սահմաններ, որ երբեք մեր հասարակությունը անցած չի եղել, ու պրիչոմ իր թավշյա հպատակ դեբիլներին գցել է մեյդան, գցել է ինտերնետ, գցել է Facebook, որ իրանք էլ գրեն իբրև թե այնպիսի դեպքեր, որ իբր նախկիների ժամանակ սենց եղել, չկա որևէ արդարացում, մոր եւ զավակների վրա հարձակում իրականացնելու համար։ Մեկ այլ փաստարկ այն է, որ այս շաբաթ կարճվել է Հայլի խմբագրության դեմ կատարված հարձակում գործածների դեմ հարուցված գործերը։ Այսինքն իրանց վանդալիզմի գործը ոչ մի պատժի որակավորմամբ չի արձանագրվել, հասարակության մասին դա չի պախարակվել։ Մենք ընդհակառակը տեսանք ամբողջ հասարակությունը, որ Տաթևիկ Ռևազյանի դեպքում կանգնեց պաշտպանեց, Անժելա Էլիբեկովային Ստյոպիկի կողմից վարկաբեկելու ժամանակ միայն սևերն էին, որ ի աջակցություն Անժելա Էլիբեկովայի խոսացին, սպիտակները ինչ-որ տենց թավշիստ վիճակներում են, իրանց թվում է իրանք էլ ինչ-որ իներցիայով, ինչ-որ մեկից վրեժ են լուծում, ես չեմ հասկանում, ոնց կարելի է ունենալ ամբողջ իշխանության լծակներ, ու անընդհատ, պատեհ անպատեհ,
իբր թե վրեժ լուծելով զբաղվել, այսինքն ես հասկանում եմ, ես Արցախի հիմնախնդրի հետ եմ այս ամենը կապում, ամենայն լրջությամբ եմ դա հայտարարել, միշտ եմ հայտարարել, միշտ գեոքաղաքական կողմը վերլուծել եմ, այսօրվանը, որ լսեք ցերեկվանը, շատ կարևոր, ուրեմն փաստարկներ եմ այնտեղ ներկայացնում, որոնք շատ անհրաժեշտ է, որ մենք լավ զննենք ու հասկանանք, թե ինչ է կատարվում։ Եվ 2 օր առաջ ես ներկայացրեցի, որ այս ստրատեգիան Նիկոլը կատարում է նրա համար, որ ընդհակառակ անդիմադիր դաշտը ժամանակ չունենա ինստիտուցիոնալ ձևով իրեն իր գործողությունների համար շատ լեգիտիմ, շատ կոնկրետ հարցեր դնի իր առաջ ու ստիպի, որ ինքը նորմալ քաղաքական երկխոսության մշակույթի պայմաններում գա բաց քննարկման բոլոր ընդդիմախոսների հետ։ Ինքը չի կարող զենքի ուժով, բռնության ուժով խոսել ոչ մեկի հետ, ինքը դրա իրավունքը չունի։ Նա չունի այդպիսի իրավունք, նույնիսկ եթե ոչ միայն Ամերիկայի դեսպանը, այլ նույնիսկ եթե Տրամպը դուրս գա ու հայտարարի, որ կորոնավիրուսը տանուլ տված Նիկոլի իշխանությունը դա ամենաթափանցիկ ու արդար բանն է, որ երբևէ կատարվել է հայ ազգի հետ, միևնույն է, Նիկոլիզմը իրավունք չունի ռեպրեսիաների, տերորի լեզվով, խոսի, սահմաններ անցնի մեր հասարակության հետ, անկախ նրանից, դիմացինը ինչպիսի քաղաքական հայացքներ ունի։ Այդ չունի այդպիսի իրավունք, երբեք չի ունեցել, երբեք չի ունենալու, որովհետև մեր երկիրը գեղի բոստան չի, մենք կրկես վերածելու երկիր չունենք, եւ նա պարտավորված է թե մաքսանենգության գործերով, թե ցեղասպանության թանգարանի գործով, թե Արցախի հիմնախնդրի վերաբերյալ Լավրովի հայտարարությունների առումով դուրս գա բաց, ամբողջական քննարկումների առանց հետնադրնային կապիկությունների ու առանց ստյոպիկանման եւ մնացածանման, պահպանականման էակներ հրապարակ թողնելով։ Մենք ոչ միայն պետք է աջակցենք բոլոր այս ուդարիտակ ընկածներին, թե Տիգրան Աթանեսյանին, թե ամբողջ իրավաբանական, փաստաբանական կազմին, նաեւ Քոչարյանի գործով, որտեւ իրենց դեմ էլ որոշակի այսպես ռեպրեսիաներ կիրառվում, այլ նաեւ կանգնենք ամբողջ ընդդիմադիր դաշտի կողքին, նաեւ օրակարգային հարցերի առումով պաշտպանելը բնականաբար պաշտպանենք, բայց միևնույն ժամանակ ստիպենք, որ այս իշխանությունը խնդրու առարկայի թեմաներից նույնիսկ կես միլիմետր չկարողանա շեղվի։ Հիմա սա համադրում ենք նաեւ այսօրվա առողջապահության վայ նախարարի արտահայտությունների հետ, առաջինը, որ Մանգալայի պես ինչ-որ սենց ապուշություն ասեց, որ իբրև թե այնպիսի իրավիճակ է լինելու, որ բժիշկները որոշում կայացնեն, թե ում փրկեն։ Եթե դուք հիշում եք, ես կորոնավիրուսի մենեջմենթի մասին եմ միշտ խոսել, ես գիտեմ, որ այդ հիվանդությունը կա, ես չեմ հերքում, որ կա, որտեվ ես դրա իրավունքը չունեմ, ես գիտեմ, ես հենց այսօր խոսել եմ բժիշկի հետ, որը անձամբ 25 պացիենտի է բուժել, անձամբ ինքը 1.5 ամիս իր ընտանիքի երեսը չի տեսել ու անձամբ ինքը առաջին անգամ էր այսօր դուրս եկել ընկերների հետ հաց ուտելու, անձամբ ինքը, ու ինքը իմ 4 տարվա ընկերներից է, համար այդ մարդը ինձ խաբելու չգիտեմ ինչի, ոչ մի բան չունի, ու ինքը ներկայացրեց, որ այս վիրուսի մենեջմենթը լավագույնս կատարվում է հենց առաջին տասնյակի դեպքում ամեն ինչ ծայրագույն ինքնամեկուսացման տանելով, բայց քաղաքացիների առողջապահական անվտանգությունը հաշվի առնելով որպես գերնպատակ, այլ ոչ թե քաղաքական թիմի նպատակները առաջնային սարքելով։ Եվ նա հաստատեց, որ այս կառավարության ճիշտ մենեջմենթի գաղտնիքը կայանում է նրանում, որ նրան կամավոր հիմքերով, բարի ուշ գիշեր ձեզ, մերսի, որ միանում եք, կամավոր հիմքերով հետ քայլ են վերցրել, ինչպես որ տեսակ այսօր Վրաստանի դեպքը շատ լավ այսպես վերծանված էր հայկական մամլոյի կողմից եւ առաջ թողեցին բժիշկներին եւ գիտնականներին, որպեսզի նրանք քաղաքացիներին խորհուրդ տան, թե ինչից հետո է գալիս։ Ես նաև տեսնում եմ, որ այս թավշյա իշխանությունները այս առումով, որ ներկայացնում եմ, կորոնավիրուսը իրանք չդիմակայեցին ժամանակին, ինչպես որ Թուրքիան չդիմակայեց ժամանակին։ Թուրքիան գտնվում էր ամբողջովին ռուսական դիվանագիտական բռունցքի թափի տակ, չէր կարողանում խլվելար։ Իրենք դեմը չառան այս վիրուսի, թողեցին, որ տարածվի, եւ հետո դա պատրվակ ընդունեցին, որպեսի ՆԱՏՕ-ի հովանու ներքո վերադառնան։
Այսինքն քաղաքական շահարկումը ամերիկյան պատաչայով գործում էր նաև Թուրքիայում, գործում է նաև Հայաստանում, որովհետև իմ համար շատ տարօրինակ է նման վատ որակավորումներ տված, նման թյուրիմացություն սխալներ իրագործած կառավարության վերաբերյալ դուրս գալ ԱՄՆ-ի դեսպան հալով ու ասել, որ իրենք լավ են կառավարել իրավիճակը, չնայած որ կան շատ հիվանդներ, բայց այս իշխանությունը ամենաթափանցիկն է եւ communication-ի տեսանկյունից, իբրև թե քաղաքացու հետ հաղորդակցության տեսանկյունից, իրենք չգիտեմ գրողու սև ցավն են, հա? Ինչ որ գովեց, ես ուզում եմ ԱՄՆ դեսպանին խնդրել, որ Նիկոլին էլ Արսենին էլ Թորոսյան տանի ԱՄՆ, հենց գլենդել մցնի ու թող իրանք մենեջանեն այնտեղի կորոնավիրուսի դեպքերը, եթե իրանք այդքան լավ կառավարիչներ են։ Ես գտնում եմ, որ մենք կտեսնենք հանցավոր դիտավորություն այս ամբողջ ընթացքում այս իշխանության դրսևորած անգործության մեջ։ Ես առաջին իսկ օրերից շատ բարձրաձայն կերպով խոսել եմ այս մասին, բարև սմայլիկներ, վաղ ազգային ժողովում գործ չունեք, եկել եք իմ մեջ, հիմարներ։ Առաջին իսկ օրերից խոսում էի, որ պետք էր արտակարգ իրադրություն մտցնել, ու երբ որ խոսում եմ քաղաքացիների առողջապահական անվտանգությունը որպես առաջնախնդիր դնել, դա նշանակում է, որ բացառվում է զինուժի օգտագործումը, այլ մենք ունենք քաղաքացիական ՉՊ, քաղաքացիական պայմաններում ЧՊ, հա? Եվ խստագույնս կարճագույն ժամանակում հայտարարվում արտակարգ իրադրություն, փակվում է ամեն ինչ 1.5-ից 2 ամսվա ընթացքում, որպեսզի ամբողջովին մեկուսացնեն այդ վիրուսի բռնկման պայմանները։ Իմ նշած բժշկի հավաստմամբ այս վիրուսի դժվարագույն խնդիրը նա է, որ երբ որ ինքը շատ արագ է տարածվում, արագ տարածվելու հետևանքով, երբ որ հիվանդանոցները լցվում են, կոյկաները սկսում են արդեն միջանցքներում հայտնվել։ Դեղերը չեն բավարարում բոլորի համար, բուժմիջոցները չեն բավարարում բոլորի համար։ Դրա համար են խոսում արդեն այնպես իրավիճակի մասին, որ պետքա փնտրենք, արդեն ընտրենք ավելի ջահելին փրկենք, ծերը թող մահանա, ավելի լավաթթվածնային դիմակը դնենք ջահելի վրա, այլ ոչ թե չգիտեմ ինչի, եւ այլն, հա? Ու տենց պատճառներ ստեղծեց, որ կախվածության մեջ ընկնես ուրիշ երկրներից ինչ որ օգնություն խնդրելու բան, իտո կարող ինձ թվում է Սփյուռքը կարողանար ամեն ինչ անել, առհասարակ պետք չկա, որ ինչ որ ԱՄՆ դեսպան դուրս գա, կակոնի բույթ 5 միլիոնի մասին ինչ որ մեզ լեկցիա կարդա, մեզ вообще դրսիների փողերը պետք չի, որովհետև այդ փողերը թակարդով է էլի գալիս ինչ որ նախապայմանները, ու այդ նախապայմանը Արցախն է, ես դրա մասին բաց եմ խոսել, բազմից եմ խոսել, այսօր էլ ավելի կանուխ լայվի ժամանակ խոսել եմ, այսօրվա Արսեն Թորոսյանի խոսքը, երբ որ ինքը ասում է պետքա ընտրության առջև կանգնենք, հետո նոր է հիշել, այս ասում են մարդը, ով ոչ մի վտանգ չի տեսել կորոնավիրուսի մեջ, ես Հարավային Կորեայից նոր եկա, ուզում եք ես դες վիրուսից կտամ, ես իմ երեխեքին դպրոց եմ ուղարկելու, խնդիր չեմ տեսնում, այդ նշանակում է այս մարդը իրավասու չի առհասարակ որևէ ձևով այս համավարակի կառավարմամբ զբաղվելու, առհասարակ։ Հետո ինքը ինչ է շարունակում, ինքը ասում է մենք պետքա ծայրահեղ արտակարգ իրադրություն սահմանենք, հա, ընդհուպ մինչև զինված ուժերի օգտագործելը, իրենց փողոց դուրս գալը, այ դուք ձեզ խելոք պահեք, դուք լրվեք ձեր տներում, դուք ոչ մի բան մի պահանջեք այս կոմենկոմ, եթե ոչ մենք այս ամեն ինչը կփակենք, զորքերը փողոց կհանենք եւ այլն, ու սա գնում է զուգահեռ այս Սամասուդի ինստիտուտի հաստատման հետ։ Այսինքն հարձակումները կատարվում փաստաբանի ընտանիքի անդամների վրա, հարձակումը կատարվում, երբ որ իրանց հայրը տանը չի, ամբողջ շաբաթ, ամբողջ ընդդիմադիր դաշտը ենթարկվում է ռեպրեսիաների, ենթարկվում է այս հիվանդ հիստերիկի կողմից ինչ-որ ապուշագույն լայվից հնչած ինչ-որ հիմար հայտարարությունների, ու ստանում է ԱՄՆ դեսպանի գովեստը, որը նույնիսկ չի դատապարտում ընդդիմախոսների բերման ենթարկելու երևույթը, որը լուբոյ երկրում ԱՄՆ դեսպանատուն, ոնց ասեմ, human rights ասելով քնում են, human rights ասելով սենց արթնանում են իրավապաշտպանության համար հոգի մուրազ են տալիս էսյանեյան, ու ես այս էլեմենտի մեջ եմ տեսնում անընդունելիություն այս ամբողջ իրավիճակի, որովհետև ԱՄՆ դեսպանը, եթե գովաբանում է նման ակնհայտ mismanagement ապա կառավարում, ակնհայտ ժողովրդի դեմ ուղված նման որակի կառավարում համավարակի պայմաններում, նշանակում է ինքը դրա մեջ շահ ունի, ու այդ շահի անունը Արցախն է, ու Արցախի անկախությունն է,
ու Արցախի այդ տարածքներն են, որոնք իրանք ուզում են, չգիտես ում նվիրեն, չգիտես ինչի համար։ Ու они готовы пойти до самого конца։ Ես անընդհատ համադրում եմ, ես այն օրը որ կարդացել եմ Ադրբեջանում նախկին ԱՄՆ-ի դեսպանի հայտարարությունները, ես ոնց ասեմ, քնից մեջ դաշը, ես այդ բառ առ բառ ես հասկանում եմ իրանց գործողությունների քարտեզը։ Իրանք այս դիշովի փողերը որ գցվել են, այս դիշովի թավիշին իշխանության բերելու համար, իրանք դիշովի ձևերով, դիշովի մեթոդներով, այդ դեսպանի ասած ամենակրեատիվ եւ նոր ճանապարհներով ամեն ինչ անելու են, որ այս դեբիլները մնան իշխանության, որ այս դեբիլիզմը, որին ենթարկվում է 5000-ամյա պատմություն ունեցող ազգը, շարունակվի, այս դեբիլիզմը, որ մի հատ հիվանդություն չի կարողանում 3 միլիոն բնակչություն ունեցող երկրում կառավարի։ Դուք պատկերացնում եք, եթե պատերազմ լիներ, սրանք ինչ էին անելու։ Էլի մենք ունենալու ենք այն վիճակը, որ ասես Լևոն Տեր-Պետրոսյանից թաքուն մարդիկ գնում գյուղեր քաղաքներ էին ազատագրում արցախցիները։ Մենք ինչի պետքա թողնենք այս իրավիճակը, որ դանակը հասնի ոսկորին, թուրքը ինչ որ հելնի, սկսի ինչ որ բաներ, ինչ որ թուղթ ստորագրվի եւ այլն, որ նոր մենք արթնանանք։ Ինչի մենք ամեն անգամ գնանք արյուն թափելու։ Հաննա Հակոբյան, դրել ես խաղաղության մասին այդ դիշովի շարադրությունս, այդ պատին գրել է, չեք էլ ամաչում իսկականից։ Իբր խաղաղությունը դա մի բան է, որը մենք բլա բլա բլու խաղաղությունը դա մի բան է, որ մարդը հրաժարական է գրում ռադը կաշռում է, որովհետեւ ոչ մի բանից չես հասկանում, ոչ դու ոչ քո մարդը, ոչ է ձեր առողջապահության նախարարը։ Ինչ է նշանակում ստիպված ենք լինելու ընտրել, թե ում ենք փրկում։ Դուք ով եք, որ ընտրեք, Աստվածներ եք խաղում։ Ու ձեզ ուզում են իշխանության պահեն, որ ձեր ձեռքով Արցախ հանձնեն, հողեր հանձնեն, ու ես պետք է ինչ-որ ձեր դիշովի խոսքերին հավատամ, որ դուք տիպը տենց բան չեք ստորագրի, դուք հող չեք հանձ, բան չեք անելու, ինչով են զբաղվելու, նստել ես դիշովի վրեժ խնդրությամբ ես զբաղված, քո մարդում պաշտպանած, փաստաբանի տուն, ինչ-որ եզի հայվան է գնացել, իր կնոջն ու երեխեքին սարսափեցնելու, դու այդքան ընգած ես, դու ինչ խաղաղության մասին, ինչ մի շարադրություն գրող ես, ով ես դու վաբշե, ովքեր եք դուք վաբշե, ինչի տեղ եք ձեզ դրել, իրանք էլ յանեմ Արցախեն խաբար չեն, երբ որ տենց բան ա եղել, հիվանդ եք դուք արա, սա կոչվում է ժողովրդավարություն եւ իրավական պետություն, դուք դեբիլ եք լրիվ, դուք երեխա եք վախացնում ու դուք ինչ-որ բան եք ուզում դառնաք ու ինչ-որ եսի մինչեր եք քրքրում, հիշեք, որ նախկիների ժամանակ ինչ-որ մեկ երեխուն կարող է վախացրել են, այդ ձեզ տալիս է արդարացում, որ դուք գնաք ուրիշ երեխուն վախացնեք, դաժե եթե տենց բան եղել է, որ ես կասկածում եմ։ Դուք անցել եք բոլոր չափ ու սահմանները ու դա անում եք, որովհետև Արցախն է դրված կոնին, Արցախի հիմնախնդիրն է։ Մի կողմից պետք է գնաք մինչև վերջ, որտեվ այդ է եղել ձեր իշխանության գալու գինը, մյուս կողմից էլ դուք չեք ցանկանում, որպեսի ընդդիմությունը ունենա այն էներգիան, այն ներուժը, այն համախմբվածությունը, ոչ թե համախմբված ձեր դեմ, այդ դիշով կաներ, դուք ով եք, որ ձեր դեմ ինչ-որ մեկը համախմբվի, դուք ով եք։ Մենք համախմբված ենք հանուն հայրենիքի, այն ինչ որ դու չես զգացել, որ քո մարդը իր գրքի մեջ գրել է, որ դուք բփրեչալով ու ինքը իր պլասկաստոփալով հələ գնացեք կանգնել եք ազատագրված տարածքների վրա, 4 կողմը նայել եք շնչի արտաշնչել եք, անգել եք ինչ-որ բուդդիզմի ջրեր, հետո երկուսով զգացել եք, որ այդ հողը ակազվիցը մերը չի։ Կարող է քո մարդուն չի, որովհետև դուք այդտեղ ոչ մի բան չեք արել։ Բայց այդ հայ ազգինն է։ Ամբողջ հայ ազգինն է, չեմ ասում դաժե արցախցունն է, այդ մեր սաղինն է, եթե դու չունես այդ զգացողությունը, դու վարչապետի օֆիսում անելիք չունես, դու կարաս ՀԺ-ի խմբագրատանը վեր ընկնես, դու կարաս 15-ատ հկա աշխատացնես, այն մնացած 15-ատ հկա աշխատացնող սորոսը ցավ կպած այդ հիմարների հետ։ Ձեր դեմ հայրենասիրությունը վակցինա է աշխատում, հասկանում եք, ու մեզ այդ վակցինան է միավորել սաղից, մեզ միավորել է մեր հայրենասիրությունը, դուք ոչ մի բան եք դրա դիմաց, թե արտակարգ իրադրություն ամբողջովին պետքա լոկդաուն անենք, ընդհուպ միջև զինված ուժերը սենց փողոց դուրս գան, փակեն, մարդիկ չշարժվեն, որ ինչ անես դու։ Հունիսին գնաս Ալիևի հետ ինչ-որ բան ստորագրես, բանակցեք, էլի շպագատ ժպիտով Մամեդյարովի հետ զրուցեք, ստորագրեք, հետ էլ է Ադրբեջանում նախկին ԱՄՆ դեսպանը ասել է, որ երկու կողմի ղեկավարները երկու երկրների in principle ըստ էության համաձայնվել են, պայմանավորվել են, հետո Լավրովը չի ասում։ Ու այս դեբիլ անտեր հայվան նուլանդի ռոժով ԱՄՆ դեսպանն էլ ձեզ պաշտպանում է, որովհետև իրանց ուզածը էդ է։ Իրանց ոչ մեր առողջությունն է հետաքրքիր, ոչ մեր հողն է հետաքրքիր, ոչ այն թե Թուրքի հետ համաձայնություն կնքելուց քանի տարի հետո է Թուրքը գալու մտնի գյուղերը, դու քեզ կոտորի քո կանանց ու երեխեքին։ Ինքը թքած ունի։
Իր առաջ պրոստը զադաչա է դրած որպես պետդեպի չինովնիցը։ Պրոստը զադաչա։ Ինքը այդ զադաչան իր գլխին պսակ պետք է սարքի գնա իր երկրում դեբիլ մեդալ ստանա։ Պոմպեոյի խփած մեդալներից մարդա մեկին դոշերից որ խփում է ձեր։ Ու մենք դրա համար երկիր պետք է հանձնենք, ու մենք մեկս մյուսի դեմ դուրս գանք, գնանք մարդկանց տուն մտնենք, իրանց կինը երեխեքին վախացնենք, որ ինչ։ Դու դրանից ինչ խուճուճդ արթուկվեց, մեկը տես խուճուճը մնալու ես։ Մենակ խուճուճ մեռնում ես։ Բայց քո այդ ոնց խոսամ, ուրիշ կնոջ վրա գնում գոռում, է։ Ու դու հանգիստ վերես ընկած տունդ, բա մի հատ անանիմ կգրի, բա մի հատ էլ դատապարտի ես վիճակները։ Մենակ Տաթևիկ Գրևազյանը ու իր երեխան պետք է պաշտպանված լինեն, այն մյուսները մեր երեխա չեն, լուրջ եք ասում։ Վախենում եք, որ ընդդիմությունը միավորվում, հա։ Ինչ չպետք է միավորվի։ Որ ձեր գրած բոլոր սուտ հոդվածները կպնում են, հագնում են սենց ցեմենտին ու ոչ մի տեղից բռնվելու տեղ չունեն, ինչից եք նեղանում, ումից եք նեղանում։ Կան, որ պետք է կանխեն սրանց քայլերը, տեսնում եք նարեկները աշխատում են, Արթուր Դանիելյանը աշխատում, անդիմությունը հավաքվում է, Դաշնակցության օրաթերթին հետևեք, Երկիր մեդիան կարդացեք, Վանեցյանի հայտարարությունները կարդացեք, Միքայել Մինասյանի վիդեոները նայեք, այդ ամեն ինչը դիտեք, այդ բա ինչը, բա այդ քայլեր չի, որ կանխող քայլեր չեն, բայց ինչ ես հիմարը հելել արտակարգ իրադրությունից խոսում, դիտավորյալ կերպով այնպիսի իրավիճակ են ստեղծել, որ հիվանդների թիվը այս սենց աննամոս ձևով աճի, դիտավորյալ, ու նման իշխանությունը իրավունք չունի մնա իշխանության ղեկին ու կառավարի իրավիճակը, այդ իրավիճակը ինքը ապացուցել է, որ իր համար անկառավարելի է։ Իրանք դաժե ներողություն չեն խնդրում։ Այսօր Իսպանիայի իշխանությունները երկարաձգել են այնտեղ արտակարգ իրավիճակը, առաջին մի քանի պարագրաֆները ներողության խոսքեր էին։ Ու իրանք շարադրում էին իրանք սխալները, իրանք ներկայացնում են, թե որ օրը ինչ ինֆորմացիա են ստացել, այդ ինֆորմացիայի վրա հիմնված ինչպիսի որոշումներ են կայացրել, այդ որոշումը գործնականում ինչպես է իրականացվել, իրականացման գործընթացում ինչն է սխալ եղել, ինչն է ճիշտ եղել, ինչպես է կատարվել, որ այսքան մահեր է եղել, այսքան հիվանդներ է եղել եւ այլն եւ այլն։ Այս անասունները, որ հիմա այս սմայլիկ է դնում, անասուն Նիկոլի, անասուն սմայլիկը, մի քիչ էլ դիր ուրախացի, շեֆդ ուրախանում է։ Ձեր սաղի օրերը հաշված է։ Այս անասունների իշխանությունը ինադու ձեզ հիվանդացրել է, ձեզ բոլորին հիվանդացրել է, որ դնի արտակարգ իրադրության խստագույն ռեժիմի մեջ զինվորական պայմաններով, որպեսզի ինքը լուծի իր քաղաքական դեբիլագույն թիմի խնդիրները, որի օրակարգի առաջին կետը Արցախն է։ Ու իրանք հունիս-հուլիսի մեջ ուզում են այս հարցը լուծածել ունեն, ու իրանք դրա իրավունքը չունեն։ Իրանք ոչ միայն իրանք սխալներից չեն խոսում, իրանք ոչ միայն չեն արտահայտում, թե ինչը ինչից հետո է գալիս, հա։ Ինքը արխային ասում է, որ ինքը ձեզ զինված ուժեր է իջացնելու փողոցներ, ոչ մեկը չշարժվի, չխլվելա, ոչ մի գումար չկա, որ մարդկանց իրանց կորուստները փոխհատուցի, ոչ մի կառավարման մեխանիզմ չունեն, հա, հələ մի բան ձեզ է մեղադրում, որ տիպը դուք եք մեղավոր, դուք պետք է ինքնամեկ ուսանաք եւ այլն եւ այլն, այդ անում է հիմա։ Կրկնում եմ Արցախյան հիմնախնդրի լրջագույն պահին, լրջագույն հանգուցալուծման պահին, ԱՄՆ դեսպանի պադաչայով, եթե ԱՄՆ դեսպանուհին ասում է, որ սրանք լավն են, ուրեմն սրանք լավն են։ Իրանք ցանկանում են, որ ոչ մի ռուսամետ թիմ եւ ընդդիմություն երբևէ չմիավորվի, ոչ միայն ռուսամետ, պետականամետ թիմ իրանք չեն ցանկանում, այսինքն ցանկացած քաղաքական ուժ, որը հավասարակշռված քաղաքականություն է վարում թե Ռուսաստանի Դաշնության, թե ԱՄՆ-ի հետ, իրանք դա չեն ուզում, իրանք չոտկը մենակ ուզում են ԱՄՆ-ի թևի տակ ընկած մի հատ գեղի բոստան, իր խոս խանձող ու այդ խոս խանձողի բփրեջ կնգանով իշխանության, քանի ես հիվանդության մասին խոսալիս, այս լուրջ իրավիճակի մասին խոսալիս, սմայլիկ կդրվի ստեղ խուճուճ, լսում ես, քանի այս իմ ասած խոսքերի մասին, որ ես խոսում եմ ցեղասպանությունից, Արցախից, կորոնավիրուսի հետևանքով ձեր ամփոփության հետևանքով առաջացած զոհերից ստեղ սմայլիկա դրվում, ես քո մասին խոսալու եմ, ասելով որ դու խուճուճ ես, մարդդ էլ հայվան է։ Այ տենց եմ խոսալու։ Եթե չեք ուզում, որ ձեր մասին տենց խոսան, ֆեյքերիդ իմեջից քաշի։ Եթե ես տեսնում եմ ստեղ սմայլիկ, ուրեմն դու խուճուճ ես, մարդդ էլ հայվան է ու սաղդ կենթանիներ եք դուք։ Այդ խոզի ֆերման եք դուք։ Անասունների ֆերմա եք դուք։
Օրվելյան, հասկանում ես, ու ձեզ պետք է այս անասուն ոչխարը, որ ձեզ դնում է սմայլիկ, այդ դուք այտենց անասուն ոչխարների վերարտադրության մանուֆակտուրա եք վերածել ամբողջ երկիրը, էս եք դուք։ Համար քո հետ պետք է սենց խոսալ։ Որտեվ դիշովի խմբագրատան քո պրակտիկան բերել ես պետական մակարդակով ու ձեր անցավոր ամփոփության պատճառով մարդիկ մահանում են։ Մարդիկ մահանում են, մարդիկ հիվանդանում են։ Դուք ծերանոց անգամ պաշտպանել չգիտեք։ Դուք ծերերին չեք կարողացել պաշտպանել։ Այդ ինչի համար է դա կատարվում, կարաք ինձ բացատրեք։ Դուք Թավիշով ինչով եք զբաղված։ Ուզում ես Մայր Տերեսա խաղաս, խաղաղությունից ես խոսում։ Մի հատ հագի էլ այդ ճերմակ խալաթը գնա կորոնավիրուսով հիվանդների ինֆեկցիոն բաժանմունքներ մտի։ Արսեն Թորոսյանի հետ մի հատ լայվ արա։ Ինչից ես կախվել։ Գնացել ես Արցախին քո օրակարգն է ստիպում, որտեվ ձեռդ երկու քոր կոպեկ անգել ամերիկացիների կողմից ու ոչ միայն ամերիկացիների։ Մենք էստեղ խոտ ենք ուտում, թողելու ենք, որ դուք այդ այշությունները անեք, չեք թողելու։ Անդիմությունը միավորված է, ոչ մի սամասուտ չի անցնելու, ոչ մի սամասուտ չի անցնելու։ Ամենասամասուտի ենթարկվելու եք դուք։ Ու պրիչոմ այն ժողովրդի կողմից, ում դուք այսօր սպառնում եք տունը փակելով ու սոված պահելով։ Ու այդ նույն Տիգրան Աթանեսյանը ստիպված է լինելու ձեր հետույքը նորից ազատել, նորից ձեզ պաշտպանել։ Այ այդ նույն կատեգորիան մարդկանց իրանք են մենակ ձեզ պաշտպանելու։ Դուք իրավունք չունեք այս մասշտաբի ստերով խցկվեք մարդկանց կյանք, չունենալով կառավարման որևէ փորձ, որևէ գիտելիք։ Այսա պետք է ամբողջովին ընդհատվի եւ քոքից պետք է արմատահան արվի։ Եվ դա կարվի ընդդիմության, միաբանված ընդդիմության կողմից։ Դուք չեք կարողանալու գնաք փաստաբաններին այսենց սարսափի տակ պահեք, դուք չեք կարողանալու մի ամբողջ ժողովրդի կորոնավիրուսի պատրվակով պահել փակի տակ ու պահել սոված, այսինքն 90-ականների վերարտադրությունն է, երբ որ Արցախ էր ուզում հանձներ, մի հատ քորանտեր կար, սրանց հոգևոր հայրը քաղաքական դաշտի։ Այս նույն տակտիկայով դրա համար է կատարվում այդ արտակարգ իրավիճակ կոչվածը։ Եվ այդ հենց նույն միայն կորոնավիրուսի ձեր ամփույթ կառավարման փորձը ցույց է տալիս, որ ամենատրամաբանական ելքը ձեր համար այս պահին ոչ թե բռնություններով եւ ռեպրեսիաներով մարդկանց վախենալ փորձելն է, այս 21-րդ դարն է, դա չի անցնելու։ Դուք պետքա վարկյան առաջ հրաժարական գրեք ու պետքա կազմվի կոալիցիոն ճգնաժամային կառավարություն։ Բոլոր պետականամետ ուժերի կողմից։ Ոչ մի արևմտամետ, ոչ մի Սորոսի ծուռ, ոչ մի սորոսական կազմակերպություն, ոչ մի դրսից ֆինանսավորվող օպորտունիստների վաշտեր ու բիսեդկա քշողներ աղանդավորական չեն խցկվելու պետական հարցեր լուծելու գործընթացում որևէ գործառույթով։ Նույնիսկ հկայական ձեր գործառույթները պետք է ամբողջովին արգելվի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մենք միայն պետք է ունենանք հայրենական օրակարգով, հայրենական ֆինանսավորմամբ գործող, մեր հայրենակիցներից բաղկացած իսկապես մտահոգ ինչ որ հարցի վերաբերյալ իսկապես մեծ հետաքրքրություն ունեցող մարդկանց կողմից պետքա տարբեր ՀԿ-ներ աշխատեն, պետքա տարբեր ձևով ամեն ինչ իրականացնեն հանուն հայրենիքի, այլ ոչ թե հանուն դրսի գումարների։ Մենք չունենք հայրենիք 3 միլիոնանոց բնակչությամբ, գնանք դառնանք սամասուդի մեկս մյուսից վրեժ լուծելու, մեկը մյուսին պախարակելու, պառակտելու, մեկը մյուսին փնովելու ճանապարհով։ Մենք չունենք նման հայրենիք, մենք չունենք նման շռայլություն, առհասարակ չունենք մենք այդ ռեսուրսը։ Նույն քրդերը, որ 25 միլիոն էին, իրանց ռեսուրսն էլ մարվեց ու գնաց, իրանք չեն կարողանալու դառնան պետություն։ Մենք չունենք այսինչի կողմից օգտագործվելու շռայլություն առհասարակ եւ դրա կարիքը չկա։ Սամասուդը թարգի, սկսի հրաժարական գրել այդ։ Դուք խուճուչ հալով կնստես, գրիչը կդնես այդ քո պլասկաստոպի ձեռը ու կասես թող նստի հրաժարական գրի։ Դուք ամենաաննամուս կերպարներն եք նորագույն հայոց պատմության ժամանակաշրջանում, աննամուսագույն կարելի է անցել, որ ձեզ պաշտպանած, ձեր հետ հաց կիսած մարդու տուն, իր կնոջ ու երեխու վրա դուք բերել եք ինչ-որ աղմախների ու ոչ մի ձևով դա չեք դատապարտել։
Ոչ մի ձևով չեք դատապարտել։ Դուք ընկերներ չեք, դուք անաղուհաց քրդիշ ունել չեք, դուք թուրքիշ ունեք։ Դուք անաղուհաց թուրքիշ ունեք։ Այ էդ եք դուք։ Ես շատ հուզված եմ, հուզվել է այն խոսքը, չի, ես քայլում եմ, ես մտածում եմ, այդ ինչ պետքա լինի, որ մի կողմից մարդկանց տներ մտնեն, մյուս կողմից էլ ինչ որ sense պրիդուրակ էլի, որ յանում թե բախտի բերվամ թե պատամը առողջապահության նախարարը դարձել։ Աչու ցախ բոլորին սպառնում է դատական գործերով, իբրև թե կորոնավիրուսի մասին ով ասեց մի բան, որ իմ դուրը չի գալիս, ինքը պետքա գնա, նստի ու եսի ինչ, ամենաառաջին մարդը, որը կորոնավիրուսի մասին ֆեյք նորություններ է տարածելուց եղել, այդ ինքն է, այդ իր կիկոլն է, իր կիկոլի կնիկն է, իրանց Զարա Բաթոյանն է, իրանց կրթության անկիրթ նախարարն է, այդ իրանք են։ Սա իրանք են։ Այդ ով է որ տենց բան է արել, մնացած բոլոր քաղաքական ուժերը ոչ միայն կորոնավիրուսի մասին ժամանակին բարձրաձայնել են, այն նույնիսկ աջակցող ծրագրեր են ներկայացրել։ Եվ շատ վաղուց դա մենք այսինքն 2 ամիս առաջ այս հարցը պետքա լուծված լիներ։ Հիմա իրանք չեն լուծել, իրանք մտնում են ու ասեն սպառնում են մարդկանց, ինքը դատերով է սպառնում մարդկանց առողջապահության նախարար, որ ինքը պրիմոյ էֆիրով մտել է, իր վրա, իր դեմ ընդունված դատարանի վճիրը որոշումը, որ ինքը պետք է իրականացնի ներողություն խնդրելու բան կար մեջ է պարտադրողական կար, ինքը էֆիրա մտել, ասում է դատարանի որոշումը իմ համար յա եղած, յա չեղած։ Հիմա այսպես պետք է ասենց իրար հետ շփվենք։ Ամենաառաջինը, որ պետք է հրաժարական տա, ու պրիչոմ ինքնատուգանվի, հենց ինքն է։ Ինքը չի կարա մնա իշխանության։ Այս ինչ մի մարդկանց պետքա ընտրենք, այս մեկին պահենք կենթանի են, մյուսը թող գնա մահանա, այս նրանց սաղին փակենք, եթե դիմակ չդնենք, մենք դες կդուկանենք այսքան գումարով, դիմակները 2-3 ժամը մեկը փոխեք, իմ համար մեկ է, թե դուք որտեղից ինչ միջոցներով այդ դիմակները կգտնեք, կփնտրեք, կգնեք, կգնաք աշխատանքի այդ դիմակները ձեռնոցները հագած, որովհետև մենք չունենք որևէ միջոց ձեզ լոկդաուն արած ժամանակ որևէ ձևով ֆինանսավորենք, թե ամերիկյան դեսպանն Արսեն չի խոստացել, որ դուք լոկդաունը արեք, այդ 2 կոպեկը, 2 քոր կոպեկը հացի փող, ոնց որ Լևոնի ժամանակ էին տալիս, չէ, հացի չեք, ամերիկյան օգնություն աղի կարակ, ամերիկյան օգնություն սոյայի ձետ, ամերիկյան օգնություն կաթի փոշի, սա հիշում եմ։ Ամերիկյան օգնություն պրոտեինից պեչենիներ առանց շաքար, առանց աղ, առանց որևէ համ, այդ ամերիկյան օգնություններ, այն ժամանակ էլ ենք մենք լոկդաունի նստած, ու մաֆիոս խմբերը ու զորքերն էին փողոցներում, ու իրար գյուլոցի էր գնում, սաղի 90-ականները, հիմա ժողովուրդը պետք է տունը նստի, որ ինչ ուտի, ամերիկյան օգնությունը էլի գալու, մեզ պետք չէ ամերիկյան օգնություն, ինքը մեզ ստորացնող օգնություն է, մենք ու Աֆրիկա չենք, չես կարում կառավարես, Ռադդ քաշի գնա, հրաժարական գրի, երկրում լիքը ընդունակ ուժեր կան, այ քեզ բան, իհարկե դիմակահանդեսը, տակի խաղնել Արցախն է, ոչ մի դեպքում չի կարելի սրանց թողնել, թեկուզ մեկ քայլ շարունակել իրանց այս հակապետական հակահայրենյաց, հայրենիքի դեմ գնացող իրանց քայլերը չի կարելի թողնել ու վերջ, ոչ մի ձևով, չի կարելի, այս են իրանք անում, ես չեմ տեսել, թավիշները ինչ-որ տենց այդ հանրային խորհրդի ախմախ կենթանի, որ դուրս էր եկել կանանց դեմ ինչ-որ տենց բաներ էր գրում, բա հանրային խորհրդի ինչի համար է, որ դուրս չգա չպախարակի չասես ինչ եք անում իրավաբանների տանդեմ, բայց սրանցից ինչ եք սպասում, այս հիմարը մեզ պատերազմ է հայտարարել, ու ամենասարսափելին ոչ թե քաղաքացիական պատերազմի դեպքն է սա, այլ իրանք այդ լոկդաունը որ անեն, ես ասում եմ, ամերիկացիների հիմնական նպատակը առհասարակ ռուսական ռազմաբազայի, ռուսական ազդեցության վերացումն է, մեր ամբողջ երկրից։ Սնանկացող տնտեսության պայմաններում ապրող Ադրբեջանը եւ Թուրքիան, որոնք միասին զորավարժություններ են անում, մեկ ազգ երկու պետություն, բլա բլա բլա։ Հունաստանից այսօր մեզ մոտ հողակտոր ենք իրան կպցրել, բան տիպը կներեք սխալմամբ մեզնով արեցինք, առավոտից իրիկուն Հունաստանն սպառնում, նույնը Հայաստանին է սպառնում, բայց հիմարը, որ ներսում այդ ապուշությունը արեց, Թուրքն էլ դրսում սովետացած եկավ պատերազմի, ինչ է ալնելու, Ռուսաստանը չի թողելու, չէ, որ այս ամեն ինչը գնա պրավալի, բա որ ռուսը զորք մտցրեց, ուզում եք ռուսը զորք մտցնի, ռուսը որ զորք մտցրեց, դուք սուվերենիտետից քանի կտոր եք պատրաստ նվիրել ռուսին, Մոտև կամ թուրքն է վերցնելու, կամ ռուսը, լրիվ 20 թվի պես։ Այդ է հիմնական վտանգը։
Էլ արդեն ընդեղ էլ մենակ Արցախի հարցը չի, դա բուն Հայաստանի հարցն էլ է։ Ռուսաստանի Դաշնությունը ինչ որ թողելու է Թուրքիայի հետ ինչ որ խաղեր ստեղելն են, կամ էլ եթե թողնի, հետո նստելու է ձեր թափածարյան վրա լաց լինի ձեր հետ, ինչ պիտի լաց լինի։ Այդ դու քո խելքին գլուխ չունես, քո գլխին խելք չունես, նստես քո տանը քո երկրին տիրություն անես, ինչ պիտի ինքը քեզ տիրություն անի։ Ոչ հորդ կողմից է բարեկամ, ոչ մորդ կողմից է բարեկամ։ Ես սրանից եմ վախենում։ Ոնդիմադիր դաշտը միաբանված ձևով պետքա պայքարի։ Այսօր տեսա դաշնակցության անդամներից մեկը Գերագույն մարմնի նման հայտարարություն էր արել շատ ողջունելի, Արթուր Վանեցյանն նման հայտարարություն արել շատ ողջունելի, Միքայել Մինասյանը շատ ողջունելի նման հայտարարություն։ Շատ լավ է։ Բոլորը պետքա միաբանվեն ընդդեմ այս հիմարների։ Մենք չպետքա թողնենք, որ նորից Արցախի վրա թուրքական զորք կան, որ այն ժամանակ հասկանանք, որ պետք էր փաստորեն ուրիշ ձևով գործել։ Սա է այսօրվա լայվս, չգիտեմ, հետաքրքիր է գտնում կիսվեք, բայց definitely այս մտքերը իրար փոխանցեք։ Համապարփակա պետք տեսնել, որտեվ ես տեսնում եմ, մենք առանձին գրում ենք այս հարցակումների մասին, չէ՞։ Կանանց դեպքում իրանք ուղակի անձի բնութագրի վրա են հարցակում գործում, տղամարդկանց դեպքում այսինքն ստորագույն տերորի են ենթարկում, ասենք իրանց ընտանիքի անդամներին։ Կամ անկապ ինչ որ եսիմ այն քանակության բազում աբսուրդ դատական գործերի տակ են մտցնում, որովհետև ստիպված է լինում տվյալ ընդդիմադիր գործչի թիմը զբաղվել է դատական գործերը դատարաններ քարշ տալով եւ այլն, բուն քաղաքական գործունեությամբ շատ քիչ ժամանակ է մնում զբաղվելու, հələ մի բան էլ կազմակերպվելու։ Այդ է սրանց նպատակը։ Ու ես տեսնում եմ, որ մենք փորձում ենք գրենք այս ինչին պաշտպանենք, այն ինչին պաշտպանենք, օրը հյուծվում է, օրը վերջանում է, մարում է, մենք այդ օրը էլի Արցախից չենք խոսացել, մենք էլի գեոպոլիտիկայից չենք խոսացել, մենք էլի չենք խոսացել, թե թշնամին ինչով է զբաղված մեր երկրի տարածքում, հա, կամ երկրի սահմանների ճիշտ հարևանությամբ, ինչպիսի զորավարժություններ իրականացնում, իրենց քաղաքական գործիչները մեր երկրի դեմ ինչպիսի հայտարարություններ են անում, դրանք շատ են։ Մենք պետք է այս բոլոր հարցերի մասին նույն ստատուսի մեջ այս ամեն ինչը պետք է գրված լինի։ Տիգրան Աթանեսյանի տան վրա հարձակումը ստորագույն կենթանու արարք է, նույն ստորագույն կենթանին, որը Արցախի հիմնահարցով Ալիևին անվանում է անկեղծ, բաց, կիրթ եւ գրագետ, նույն կենթանինը, որը ԱՄՆ քաղաքական վեկտորի տակ է տանում երկրի արտաքին քաղաքականությունը մի ստատուսի մեջ, բոլոր այս հարցերը, ամեն ստատուսի մեջ, ամեն այս հարցերը պետք է մեջ լինի։ Որտեւ իրան թվում է, թե մենք ինչ-որ տենց վախենալու ենք չխոսանք այս հարցերից, իսկ դա այդպես չի։ Ամենավախկոտը ինքն է, որտեվ մենակ վախկոտ կենթանին կգնար ուրիշի տան վրա, ուրիշի կնոջ, ուրիշ երեխու դեմ։ Ու այդ հիմարություններով իմենը զբաղված է եղել հենց ինքը։ Ինքը հենց այտենց էլ եկել է իշխանության, հենց այդ ձևով։ Հայհոյանքի ինստիտուտով։ Ու հիմա եկավ հասավ այս փուլին։ Anyway, սրանք էին իմ մտորումները, ես հանգիստ չէի, ես տեղս չէի գտնում, ուզեցա sense կիսվեմ, դուք էլ կիսվեք ձեր մտքերով, ասեք ինչ եք մտածում ու խոսացեք այս ամեն ինչի մասին հայրենակիցների հետ, որովհետև հունիս-հուլիս ամիսն եթե դուք տանը փակված նստեք, կարող է դուրս գաք, էլ ոչ Հայաստան, ոչ Արցախ մնացած չլինի։ Ու դա չի կարելի թույլ տալ։ Ու մեկ էլ հա Թավիշ ջան, այդ որ տենց գնում կծկտուր լաց է կլնում ձեր սորոսացին մեդիա միջոցներում, իսկ սոցցանցերում չին հավատում, որ դուք հող չեք հանձնելու, իսկ սոցցանցերում մարդիկ ասում են բլա բլա բլա։ Մի ամաչեք, անունները տվեք, թե ով է սոցցանցում տենց ասում։ Ու ինչի դուք չեք գնում բաց քննարկումների։ Մի ամաչեք, մի վախեցեք։ Չվախենաս չթռնես, ես չեմ ուզում բռնել քեզ, առավել եւս կծել։ Ես էլ հո ձեր տուն երեխեքի ու կանանց դեմ բան չեմ ուղարկել։ Դուրս եկեք, ձյաձերի հետ նստեք խոսալու, եթե այդքան կաք։ Այսքանը։ Պաչիկներ, մերսի, ձեզ շատ բարի գիշեր։ Լավ եղեք։